Բարի երեկո հարգելի հետևորդներ, կրկին ես եմ եւ խոսելու ենք մշակույթից եւ ոչ միայն։ Այսօրվա հյուրս իմ կողմից շատ սպասված եւ սիրելի դերասան Լև Ստավթյանն է։ Լև, շնորհակալ եմ, որ վերջապես համաձայնեցիք եւ եկաք։ Ես եմ շնորհակալ Նանա ջան։ Ինչու չէիք գալիս, ուր էիք, ինչու չէր ստացվում մեր հանդիպումը։ Կներեք, ես Կապանում էի, հաճախակ էի լինում ու նկարահանումների մի խոսքով ինձ շատ վատ եմ զգում, որ ուշացրեցի։ Չէ, ված գալու համար չեմ ասում, Լև ջան, պարզապես ուզում էի հասկանալ Կապանում ինչ որ գործունեություն է ծավալվում, ինչ է լինում։ Այո, Կապանի թատրոնում էի հիմնականում, այնտեղ շատ մեծ ու շատ լավ ու շատ կարևոր միջոցառում էր Սյունիքի մարզի համար, Կապանի թատրոնի տնօրենի Տիգրան Աթեյանի եւ Հայաստանի թատերական գործիչների միության, Կաջանի պղնձամոլիբդենային կոմբինատի հովանավորությամբ եւ Սյունիքի մարզպետարանի հովանավորությամբ կազմակերպվել էր Կապանի դրամատիկ ներկայացումների փառատոն, փառատոնը, այսինքն հագեցած փառատոն էր, 7 օր շարունակ ամեն օր Հայաստանի լավագույն թատրոնները մի ներկայացում էին ներկայացնում, որից հետո հաջորդեց արտավազդ մրցանակաբաշխությունը։ Մեծ աժիոտաժ էր սահմանամերձ Կապանում, մարդիկ առնչվեցին իսկապես լավ արվեստի, լավ արժեքների հետ։ Կարծում եմ, այդպիսի միջոցառումները պետք է շարունակական լինեն սահմանամերձ շրջաններում։ Ցավոք սրտի Կապանը հիմա արդեն սահմանամերձ է համարվում։ Հայրենի քաղաքը սահմանամերձ է համարվում։ Իհարկե պետք է սա լինի շարունակական եւ շատ հաճախ, որովհետեւ Կապանի մեր մշակույթասեր, նաեւ երիտասարդությունը պետք է տեղեկացված լինի, թե ինչ ներկայացումներ են լինում եւ այլն։ Դուք ձեր անձնակազմով ինչ ներկայացում ներկայացրեցիք։ Ես այնտեղ որպես Կապանի թատրոնի դերասան ավելի շատ կազմակերպչական աշխատանքների Լևս, բոլորովին վերջերս նկարահանվեց մի ֆիլմ ֆուտբոլի մասին։ Եվ եթե չեմ սխալվում 2025 թվականին էլ այն պիտի արդեն ցուցադրվի էկրաններին։ Կոչվում էր Զալատոյ դուբլ։ Զալատոյ դուբլ։ Դուք, եթե չեմ սխալվում, նաև գլխավոր ֆուտբոլիստներից մեկի կերպարն էիք մարմնավորում։ Մեր լեգենդար Արարատ 73 թիմի մասին պատմող ֆիլմ է, շատ մեծ գործ է, որ վերջի վերջո գոնե գեղարվեստորեն գնահատվեց այդ մարդկանց սխրանքը, որովհետև Սովետական միությունում քիչ երկրներ կային, որ դարձել են Սովետական միության ֆուտբոլի առաջնության չեմպիոն եւ մենք անձնապես շփվելով ֆուտբոլիստների հետ, ովքեր որ ողջ են մնացել, մեծ պատիվ ունեցանք Էդուարդ Մարկարովը, տեսազանգով Լևոն Իշտոյանի եւ թիմի լեգենդար մարզիչ Նիկիտա Սիմոնյանի հետ նույնիսկ շփվեցինք, որ ինչ միայն խաղադաշտում չի եղել այդ ինտրիգները, ինչ մեծ դժվարությամբ է տրվել իրենց այդ հաղթանակը, որովհետեւ դա անիրական բան էր այն ժամանակ, բացի ռուսական եւ ուկրաինական թիմերից ուրիշ մեկը չէր կարող չեմպիոն դառնալ, մեծ հաշվով դարել է մեկ էլ Թբիլիսի Դինամոն եւ Արարատը։ Այն էլ մի մրցաշրջանում համ գավաթն են հաղթել, համ առաջնությունը։ Իսկապես դա լեգենդար բան է։ Լեգենդար, որովհետև բոլորը արդեն այնտեղ խոսակցություն կար, որ խաղերը ուկրաինական թիմերը, որտեղ 3-4 ուկրաինական թիմ կար Բարսակում խմբում, իրար մեջ արդեն ծախել են, նույնիսկ Դինամո Կիևը արդեն հուշամեդալներ էր թողարկել, Դինամո Կիև չեմպիոն 1973, բայց տղաները իրականում հերոսություն արեցին ու պետք էր իրենց մասին պատմող ֆիլմ լիներ։ Վավերագրական ֆիլմեր շատ կային, բայց գոնե հետագա սերունդներին պետք էր պատմել ու ես մարմնավորում էի մեր թիմի լեգենդար ավագ Հովհաննես Զանազանյանի կերպարը, ցավոք սրտի նա եւս հիմա մեզ հետ չէ, իրականում բարդ էր, որովհետեւ ֆիլմի համար նիհարել եմ 20 կիլո։ Այ ես դա էի ուզում հարցնել։ Հիմա էլի հետ եմ եկել 20 կիլո, բայց ֆիլմի համար դիետաներով, մարզումներով նիհարել էի ու դե երիտասարդ ժամանակ պարապել եմ ֆուտբոլ, այս կաստինգի մեջ նաև պարտադիր պայման էր, ունակություններն էին ստուգում ֆուտբոլային,
ով ինչ ունակություն ունի։ Իսկ ով էր ստուգում Լևս։ Մարզիչները։ Այո, Փյունիկի նաև ֆուտբոլի ֆեդերացիայից ինչ գիտեմ էլի մարդիկ կային, ստուգում էին ունակությունները ու անցա կաստինգը, այդ սպորտային կաստինգը անցա, դե դերասանական կաստինգն էլ Բարձր որ անցել եք, հա բայց այնուհանդերձ 20 այդ որ ժամանակ ինչքան տևեց 20 կիլոնի հարելը։ Մոտ 3 ամիս։ Մշտապես պարապել եք, մարզվել եք։ Այո, եւ դիետաներ, այո, բայց լավ էր, այդ փորձություններ անցանք։ Ինքը իրականում բարդ էր, ֆիլմի նկարահանման ժամանակ նաև մկանս կտրեցի։ Իսկապես ֆուտբոլիստ եք դարձել եք ֆուտբոլ։ Կոտրեցի, ասենց ոնց որ նավսերի միջով նկարեցինք այդ ֆիլմը, բայց գլուխ հանեցինք, ինքը իրականում հրաշալի փորձ էր, Նանա ջան, որտեղ աշխատեցինք մեծանուն ռուս դերասանների հետ, շատ բան սովորեցինք, Յուշկևիչ, Բիրոև, Շակուրով, Կազարով, չգիտեմ, այդ մարդկանց հետ եթե մի կադրում է չես հայտնում, նույնիսկ այսպես շփվելը, խոսալը կամ կողքից իրենց աշխատանքի ձևը նայելը, իրենց այդ կադրում նստելը, իրենց այդ փորձելը, դա մեծ փորձառություն է։ Իհարկե, եւ հույս ունեմ իրենք էլ ձեզանից են այդ փորձառությունը վերցրել, չէ՞ մեր արտիստներն էլ, մեր դերասաններն էլ պակաս լավը չեն։ Ֆիլմը նկարվել է եւ Երևանում, եւ Հայաստանում ներողություն, եւ Ռուսաստանում։ Ռեժիսորը մեր շատ լավ ընկեր, ավագ ընկեր Մհեր Մկրտչյանն է։ Այո, մենք ողջունում ենք Մհեր Մկրտչյանին, լավագույն ռեժիսորներից մեր։ Այո, եւ նաեւ սպորտային մասը առանձին նկարող մասնագետ կար, որովհետեւ մենք չգիտենք, նաեւ աշխարհում գոյություն ունի այդպիսի բան, որ սպորտային տեսարանները նկարում է այդ մասնագետը կոնկրետ։ Ինքը նույնպես ռեժիսոր է։ Այո, հա, համաշխարհային ճանաչում ունեցող։ Շատ լուրջ մոտեցում է եղել ֆիլմին։ Շատ լուրջ կազմակերպված, իսկապես հաճելի է նման պայմաններում աշխատելը։ Պրոֆեսիոնալ մարդկանց։ Լևս, դուք բռնել եք մի գավաթ, որը 1973 թվականից այս կողմ իր տեղը չի լքել եւ ոչ մեկ այն չի բռնել։ Դուք դա ինչ զգացիք։ Տեսեք, հիմա էլի փշակացի, շատ լուրջ զգացողություններ էր, որովհետեւ պրոդյուսերը Վալերի Սարյանը բերել էր, կարողացել էր բերել գավաթը։ Դե հա, մեծ պատիվ էր, այսպես ասած։ Դες նույնիսկ ձեր հարդարանքը, հա, այդ ամեն ինչը եւ այլն այդ մազերը դա կպցրած էր թե դուք իսկապես ձեր աճեցել եք։ Աճեցրել էի, պահել էի, մարդիկ կային, չեն ուրիշ դերեր էլ ունեին, ուրիշ գործեր էլ ունեին, բայց շատ լավ գրիմի մասնագետներ էին աշխատում, Դիանան, Հայաստանի լավագույն գրիմյորներից է, կներեք Դիանայի ազգանունը չեմ մտաբերում, բայց ինքը իրոք լավագույնն է ու նաև վարսահարդարները, Անուշը, որոնք համ Հայաստանի կինոմատոգրաֆում լավագույնն են, համ էլ շատ մեծ ծավալի աշխատանք էր, այսինքն եթե մի ֆիլմում, ուրիշ ֆիլմում այդ օրը նկարահանվելու են 2-3 գլխավոր դերակատար, այստեղ պատկերացնեք 11 ֆուտբոլիստ գլխավոր դերակատար, դրան գումարած մյուս դերակատարները, այսինքն իրենք գրիմ մազ էին անում օրական մոտ 30-40 հոգու։ Մենք առավոտ 4-ից սկսում ենք գրիմի process-ը, որ մենք ժամը 12-ին կամ 11-ին սկսենք նկարահանվել։ Քանի ամիս տևեց նկարահանումները։ Մոտ 2.5 ամիս։ Այդ ընթացքում դուք տեղափոխվեցիք Ռուսաստան, հետո Ես Ռուսաստանում տեսարաններ չեմ ունեցել, բայց այո, խումբը տեղափոխվեց այնտեղ Ռուսաստանում նկարահանվելու։ Նաև պարապմունքներն էր, մեկ 2.5 ամսվա մեջ նաև մի 20-30-25 օր մտել է մեր անհատական պարապմունքները։ Այսինքն խաղային դրվագները, ինչպես որ եղել է, ինչը որ պահպանվել է, այդ նույնությամբ կարողացել ենք ստանալ, բայց ցավոք սրտի լեգենդար հանդիպումը Դինամո Կիև Արարատ Երևան, որը մենք 2-1 հաղթեցինք Լևոն Իշտոյանի հոյակապ գոլերի շնորհիվ, չի պահպանվել։ Կադրերը չի պահպանվել։ Այդ գոլերի պահերը կա, բայց ընդհանուր խաղը չի պահպանվել, որովհետև ասում են Կիևի արխիվից բնականաբար ուկրաինացիները վերացրել են այդ խաղը,
որովհետև դա իրենց համար մեծ հարված եղել է, իսկ Հայաստանում շատ ցավալի բան են ասում են այն ժամանակ այդ պլյոնկաների մեջ եսիմ ինչ նյութ ա եղել այն վատ տարիներին ինչ որ կերպով ասում են այդ ջնջվելը վերացրել ինչ որ չնչին նյութի համար չգիտեմ ծախել են գործել են արժեքավոր նյութ ա եղել, որը վաճառ է։ Հա, ինչ որ ահագին մատերիալներ ա կորել, որը որ ման են գալիս այդ խաղի տեսակետը։ Ինչ ափսոս, որովհետև դա պատմություն ա, դա մեր պարծանքներից մեկն ա։ Որովհետև արդեն պատմելով ֆուտբոլիստները, ովքեր որ մնացել էին, իրենց պատմելով ինչ որ բաներ կպցրել, իրար համադրել, ստացել ենք։ Դա մի խոսքով կինո է կարելի է մի քիչ էլ Երբ է լինելու պրեմիերան։ Ինձ թվում է մայիսին արդեն ժամանակն է։ Որովհետև արդեն կինոից հետոյի աշխատանքները տարվում է, որովհետև այնտեղ մեծ աշխատանքներ կա նաև գրաֆիկայի առումով, որովհետև մարզադաշտը նույնությամբ ահագին բան է փոխվել։ Այո։ Նստատեղեր եւ այլն, պետք է այդ ամեն ինչը գրաֆիկայով էլ նաև աշխատեն, այո։ Դուք անձամբ խոսել եք Նիկիտա Սիմոնյանի հետ։ Այո, մենք Ինչպես է։ տեսազանգով իր տարիքի համար կարելի ասել Աստված տա բոլորս այդ տարիքում 90-ն անց է, չէ՞, այո։ 96 թե 7 տարեկան Նիկիտա Սիմոնյանը թե 8 այդ կարողանանք գոնե գիտակցության լինել Ստապ, գիտակից խոսում պատմում էր, նաև տեսազանգով ասես մի հատ Հրազդան մարզադաշտը ցույց տվեցին, հերթով ֆուտբոլիստներին ասացին, այս Սաշա Սուքասյան խաղում է Լևոն Իշտոյան, մյուսը բոլորին ասում էր հա նման են, այսեն մի երկու բան էլ ասեց հետաքրքիր, որովհետև իր համար էլ դժվար է, ինքը նոր մարզիչ ա եղել, դա իր առաջին ֆուտբոլիստ լինելուց հետո առաջին մեծ հաղթանակն է եղել, հետո այնպես չի, միանշանակ չի եղել, իրան միանշանակ չեն էլ ընդունել Հայաստանում ֆուտբոլիստները, որովհետև դրա առաջի տարիները Արարատը երբ որ զբաղեցրել է երկրորդ տեղը առաջին անգամ ուրիշ մարզիչ ա եղել։ Տղաները չեն համակերպվել այդ մտքի հետ, բայց հետո եկել է ինքը, Նիկիտա Սիմոնյանը, կարծեմ մինչ օրս ինքը բավականին մեծ պաշտոն ունի եւ հենց ֆուտբոլի հետ կապված շարունակում է ինքը Սպարտակ ակումբի, Մոսկվայի Սպարտակի անհերքելի լեգենդն է, բոլոր ժամանակների իրան գերազանցող չի եղել լավագույն ռմբարկուն է եւ այո, այնտեղ ինքը ամենապատվելի եւ բարձր դիրքում է, ամեն օր էլի գալիս են, տանում են մարզադաշտ, ինքը մարդիկ կարողանում են գնահատել իրենց արժեքները։ Մարդիկ կարողանում են, այո, գնահատել նաև մեր արժեքները եւ ես իսկապես իրեն առողջություն եմ ցանկանում, որովհետեւ պարծանք է, պատմություն է, լեգենդ է։ Այո, Լևս, ընդհանուր առմամբ ձեր մոտ բացի ֆիլմը, ինչ նոր թատերական, ինչ նոր բեմական ծրագրեր կան, ինչ սպասի հեռուստադիտողը, հանդիսատեսը։ Այս պահին հեռուստադիտողը շատ բան կարող է չսպասել, քանի ես Մերժված եք դուք։ Դրա մասին էլ արդեն հոգնել եմ, չեմ էլ ուզում խոսեմ, չեմ էլ ուզում նկարահանվեմ։ Թատրոնում նոր խաղաշրջանում, Կապանի թատրոնում արդեն մի քանի ներկայացման մտքեր կան, որը որ սպասում ենք հաստատման։ Այնտեղ մի քանի ներկայացում կխաղամ այս եկող խաղաշրջանում, մնացած ստեղծագործական առումով, այսպես ասած, դեռ չունեմ, մի սիթքոմի սցենարի վրա ենք աշխատում, սցենարական գործունեություն ենք ծավալում, որը որ էլի նոր եթերաշրջանում կգնա։ Լևս, տեսեք ինչ է ստացվում, փաստորեն մի դերը մարդու կյանքում կարող է լինել այսքան որոշիչ, հա։ Ես Նանա ջան Թե գիտակցում դա ձեր հայացքներն են։ Հայացքներն էլ, դերն էլ, բայց ես այդ ամեն ինչին գիտակցել եմ։ Ես դա գիտեմ։ Գնացել ու Եվ ես վստահ եմ, եթե այսօր էլ ունենաք նման առաջարկ, դուք նույնը կկրկնեք։ Կկրկնեմ առանց մտածելու, որովհետև այդ ժամանակ գոնե այդ էր պետք, գոնե այդ գործով կարելի էր օգուտ տալ ինչ-որ բան փոխելու այս մարդկանց մեջ, որովհետև այն ժամանակ էլ այդքան չէր էլ հասունացել
շատ մարդիկ չեն գիտակցում մեզ ուր են տանում այդ մարդիկ։ Լևս, իսկ հիմա ոնց օգնել, ոնց փոխել, լավ, դուք որպես մշակույթի ներկայացուցիչ, գործիչ, արվեստ ներկայացնող մարդ, սերունդ կրթող մարդ, հիմա ինչ անենք, լավ, էդ էլ արեցիք չանցավ։ Այդ հարցը միշտ բոլոր ժամանակներում մարդիկ տալիս են այդ հարցի պատասխանը շատ դժվար են գտնում ինչ անել։ Հիմա գիտեք, ես մտածում եմ Նանա ջան, որ ամեն ինչ միշտ այնքան պարզ է եղել, ու մենք բարդ տեղեր ենք հարցերի պատասխանները ման գալիս։ Այս երկրում կան կոնկրետ քաղաքական ուժեր, կան կոնկրետ ռեսուրսներ։ Ինչ որ բան փոխելու համար Հայաստանի պես փոքր քաղաքականացված ու ինչ որ շահերից կախված երկրում գոյություն ունեն այն ֆունդամենտները, որոնք որ կան, եղել են ու շարունակում են լինել։ Գոյություն ունի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյան, երրորդ նախագահ Սերժ Սարգսյան։ Իրենց ռեսուրսները, իրենց կուսակցությունները, իրենց միջոցները, Այո, որով կարելի է այս երկրում ինչ որ բան փոխել։ Բայց այստեղ իսկ կատարվում է ինչու՞մն է զադերժկան։ Հետը, հա, ինչու՞մն է։ Ես չգիտեմ։ Ուրիշ ճանապարհ, ուրիշ ելք գոյություն չունի։ Մենք տեսնում ենք, որ բոլոր քաղաքներում է, եթե ինչ-որ բան է փոխվում, դրա ֆունդամենտը էլի կամ երկրորդ կամ երրորդ նախագահներն են։ Կամ այն մարդիկ, ովքեր ընդդիմություն են, ովքեր հավատում են հիմա առանց իրար միավորվելու, Այո, հնարավոր չէ հաղթել։ Միանշանակ։ Այսինքն, եթե մյուս ընտրություններին 26 թվականին առանձին դնի հանրապետական կուսակցությունը կամ չգիտեմ այդ դաշինքները եւ երկրորդ նախագահի կուսակցությունը Հայաստան խմբակցությունը էլի դաշինքներով, էլի ձայները փոշիանալու են, էլի մեծամասնություն լինելու է քաղաքացիական պայմանագիրը։ Ինձ ինչքան էլ ասեն, որ չէ, ժողովուրդը արդեն հոգնել են, զզվել են մարդիկ, ես այս խոսքերի տակ ստորագրում եմ, մարդիկ ընտրելու են էլի։ Տարօրինակ է, գիտեք։ Նորից, Այսինքն էլ ինչ պիտի անեն։ Էլի կիրառվելու է վարչական ռեսուրսը, էլի կիրառվելու է օրվա կոպեկից սիրում ենք մենք օրվա կոպեկը, օրվա մարդը մտածում է, ես լավ այսօր ինչ որ միտեղ համայնքապետարանում աշխատում եմ հավաքարար, ավելի լավ է համայնքապետին ընտրեմ, ես իմ 80,000 դրամից չզրկվեն, ճանդամ թե երեխես չի զոհվի անտեղի տեղը սահմանին իրանց ասելով Թքած թե մեր գյուղը վաղն այսօր չեմ որոշի, որ գիտեք, այս գյուղը միշտ եղել է այս գյուղում հայերն։ Գորշ գյուղը, ապրել են, բայց հիմա արդեն բան է, ինչ որ գրչի շարժումով ինչ որ Հիմա արդեն SMS-ի։ Գիտեք Լևս, անցած շաբաթ, նախորդ շաբաթ իմ հյուրը, ծրագրիս հյուրը Լևոն Հարությունյանն էր մեր դերասաններից։ Եվ դիմեց հեռուստադիտողին, ասեց մի վախեցեք սոված լինել, որովհետև 4 օր սոված լինելուց հետո օրգանիզմը ավելի է առողջանում։ Այսինքն մի վախեցեք մի քիչ դժվարություններից, ոչ թե գալու է ընտրությունների օրը, եթե դա լինի 26 թվականին, ու նորից ասֆալտ ենք անում, ձեթ ենք տալիս, չգիտեմ ինչ, ու էլի աշխատանք ենք խոստանում։ Հա, աշխատանք ենք խոստանում, չգիտեմ, թոշակ ենք բարձրացնելու եւ ամեն ինչ էլի ոչինչի չտանի։ Էլի հանուն ոչինչի, պատերազմներ եւ այլն։ Լավ, ուր ենք գնում սենց տեմպերով մենք ախր կորցնում ենք, ախր ոնց գորանք, ոնց բղավենք, կորցնում ենք։ Իսկ գիտեք իմ որդողմունքը նաեւ ինչու՞մն է կայանում։ Երբ մի անգամ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ասեց այս ընդդիմությունը մեր երազած ընդդիմությունն է։ Ո՞վ է մեղավոր։ Նույն ինքը ընդդիմությունը։ Իսկ սխալ բան է ասում։ Բոլորովին։ Այն օրհասական պահին, երբ պետք է, ինչպես ասացիք, համախմբվեն ընդդիմության ներկայացուցիչները, իրանք հիմա իրար դեմ են կռվում։ Ախր մենք գլխավոր բանը թողած ընկել ենք մանր բաների, հետո այս ժողովրդի աչքին էլի թոզ են փչում, որ ինչ որ
իմիտացիա են անում ինչ որ բաներ անելու։ Մենք ունենք գլխավոր խնդիրը ամեն ինչ շատ պարզ է, բոլոր տերերը բաշխված են, այդ մարդիկ ասում են այո, մենք ենք եղել, լավ ենք արել, կարող ենք ունենալ այս նույն վիճակը առանց զոհերի։ Տեսեք, ուղիղ մարդկանց ասում են, ձեր երեխեքին ես ուղարկել եմ պատերազմ, կեսը մահացել են, կեսը ինվալիդ են, կեսը գերի են ընկել։ Կարա ես ամեն ինչը չանեի։ Դուրս է գալիս, բայց արել եմ, որ հանգարց հետո չասեք։ Ես գիտեի, որ ելքը սա է լինելու, հասկանում եք։ Իմ համար միգուցե վատ բան եմ ասում, միգուցե մարդկանց մոտ ուրիշ տպավորություն առաջանա, բայց գոնե իմ կարծիքով իր մեջ մի այսքան հայրենասիրության նշույլ կլիներ, որ ինքը առանց այդ ոչ մի բանի այս վիճակին հասցներ։ Եթե դա էր լինելու։ Առանց զոհերի։ Բայց ես էլի եմ կարծում, որ հնարավոր է նույնիսկ հաղթել պատերազմը, որովհետև 90-ականներին ունեցել ենք էլ առավել վատ վիճակ, էլ ավելի քիչ քանակությամբ զենք, էլ ավելի քիչ քանակությամբ զինվոր, ունեցել ենք ոգու խնդիր, բայց պատմությունը ես կարծում եմ, որ կախված է լինում անհատներից։ Այսինքն նույն Վազգեն Սարգսյանից, նույն Վազգեն Մանուկյանից, նույն Մոնթեից, նույն Մանվել Գրիգորյանից, նույն մյուս զորահարամանատարներից, որովհետև հնարավոր է, որ անհատները կարողանան բան փոխել, կեսը ռազմի դաշտում, կեսը քաղաքական առումով, գնան պայմանավորվեն։ Այո։ Որ ասում է, դե մենք մտածում ենք խաբվել ենք, մենք մեզ սենց են ասում, ինչ իրավունք ունի երկրի ղեկավարը 50 տարեկանից հետո առողջ մարդը ինչ իրավունք ունի այտենց հիմար բաներ խաբվելու, առավել եւս որ երկրի Երբ որ դա քո միայն քո մասին չի, միայն քո նեղ անձնական, դա ամբողջ երկրի մասին է, ճակատագիրն է։ Ու բոլորը հիմա հաշտեն ամեն ինչ շատ Հաշտ է նաև ընդդիմությունը, հաշտ է քաղաքացին, հաշտ է մշակութային գործիչը։ Գոյը փակվեց, շատ մատերի վրա կարող եմ հաշվել դերասաններ, մշակութային գործիչներ, որ կանգնեցին իրենց գործընկերների կողքը։ Որը ասեմ ձեզ, որ օրինակը բերեմ, հաշտ են։ Մշակութային գործիչները, նույն TV աշխատողները իրանք կոնֆորմիստ են, իրանց համար տարբերություն չկա, ով ղեկավար կլինի, բան մի քիչ սազը ձեռին աշուղի բան կա, էլի որ կապ չունի շահի համար կնվագեն, թագավորի համար կնվագեն, թե ցարի համար կնվագեն։ Միայն թե նվագեն։ Փող կոպեկը։ Ինչի դուք այտենց չեք մտածում լեզ։ Դե ես ինքս իմ հետ հաշտ չեմ։ Ես չեմ կարողանա քնել գիշերը, ես ինքս ինձ եմ մեղադրում ու այս ամեն ինչը ես նոր նույն Լևոնի հետ Հարությունյան մի քանի օր առաջ հանդիպեցինք, ասում եմ ինչքան հեշտ է, չէ՞, մարդկանց, ովքեր որ այս ամեն ինչը տեսնում են, հասկանում են, օգտվում են ու երջանիկ շարունակում են ապրել։ Անջատել են ինչ-որ բան ներսից։ Չես հասկանում, այդ սրիկայության են ամենաբարձր աստիճանն է, թե այդ մարդիկ, բայց հիմարը չեն այդ մարդիկ, որովհետև լուրջ ինչ-որ թատրոնի ղեկավար մարդիկ են, Իսկ գուցե վախենում են օրվա հաց, որ նոր ասեցիք, կոպեկը, օրվա կոպեկը։ Կյանքից լավ, ինչ են տանելու, արդեն 70-անց մարդիկ են կենսագրություն ունեցող, նույնիսկ ճակերտների մեջ կարողություն ունեցող, լավ, այս ինչը ձեր անունից, պատիվից ու կենսագրությունից բացի, այս աշխարհին ինչ է թողնելու կամ ինչ է լավ ասենք մի տարի էլ ստացակ գրանտներ կամ 100-200 հազար դրամ։ Բայց երկիրը ինչ եղավ։ Չէ, հետո այս անտերը, այս տեխնոլոգիայի դարն է, հիմա էլ չես կարա թաքցնես, հիմա էլ որ պատմիչի ինչ ուզի չի կարա գրի։ Հիմա բացելու են ձեր զավակները, ձեր թոռները, տեսնեմ, որ դուք հայրենավաճառությամբ, սրիկայությամբ եք զբաղված եղել։ Առնվազն մասնակից եք եղել ձեր լռությամբ։ Այո։ Այսինքն համաձայն եք եղել։ Անցավոր լռություն։ Այո։ Լևս, բոլորովին վերջերս վարպետներից մեկի Խորեն Աբրահամյանի ծնունդն էր։ Քար լռություն։ Ապրիլի 1-ին։ Բացի իրավունքից, ես դաշտը շատ մանրակրկիտ եմ ուսումնասիրել։ Ոչ մի լրատվական չանդրադարձավ։ Ասեմ ավելին, պետական մակարդակով ոչ մի տեսակի շնորհավորանք, խոսք, ֆիլմ, ասելիք, ոչինչ չկար։
Մեր վարպետներն էլ են արդեն արժեզրկվում։ Դե էլ գիտեք ինձ թվում է էլ նույնը Մհեր Մկրտչյանի Այո 90-ամյակը պետքա այդ գիտեք ինչ պետք է բում լիներ մարդկանց կարելի էր փառատոններ ստեղծել մեկ շաբաթյա կամ գոնե մեկ ամսյա ինչ որ կարող էր հայտարարել որովհետև էլի պետքա նայենք էլի ոնց են վերաբերվում իրանց արտիստներին այդ որ հիմա ռուսաֆոբ հասարակությունը չէ ձևավորվել արդեն Հայաստանում այդ որ ինչ որ նայում ես 8-19 տարեկան բան ասում եմ ռուսներն են մեղավոր ռուս այդ մցրել են ներարկել են այդ նենց չի իմ ուշքը գտնում ես հա չէ իմ համար աշխարհում երկու վատ ազգ կա բարձա որ ազգերն են այո չեմ ուզում ասեմ հիմա չկանչեն հարցակնության բայց ախր մեր խնդիրը մեր մեջ է որ ասվերջես մի հատ լավ բան կարդացի ասում է մեզ նոր ղեկավար պետք չի մեզ նոր ժողովուրդ է պետք ոնց որ հա ղեկավար փոխելով ասում է հասկանում եք նույնն էլի մարդկանց հետ են ընդունում եմ խոսում ես ինչ որ իրանք էլ են շատ վատ վարվում բոլոր ազգերի մեջ էլ գրագետ մարդիկ քիչ տոկոս են կազմում բայց գրագետ մարդը տարբերում է բարձրագույն ավարտ, չգիտեմ, կամ այս մարդկանց ներագրելն օրինակ սովորական մարդուն, որը որ կարող է շատ բան չի հասկանում, իրան ներարկել են, որ այս մեր անհաջողությունների մեջ էս խայտարակ վիճակի մեջ էս ահավոր էս խոսի մեջ մեղավոր են ռուսները, մեղավոր են նախկինները, հանձնել են ռուսները, հանձնել են նախկինները, ասում ես եղբայր այդ քո ասած նախկինը այդ հանձնման ժամանակ իշխանություն չի եղել ոնց է ինքը հանձնել ասում են 30 տարի նայեք ինչ են մցրել մարդկանց ուղեղի մեջ ասում են 30 տարի առաջ են հանձնել ահա բազապես բանը այն մյուսը անունը ես էլ չեմ ուզում տամ ասլա մի 30 տարի տենց ապրեք հետո նորեսի կգա կտա հա դες բարի է ինքը այն որ վարորդը տաքսու վարորդը ինձ գիտեք ինչ ասեց այս ժողովրդին հասնում է ասում ինչի է հասնում է ժողովրդին ինչ արել ժողովուրդը այս ժողովուրդը ուզում էր փոխել ինչ որ բան ավելի վատ արեց այս ժողովուրդը հիմա ուզում է ինչ որ բան անի բոլորովին վերջերս էլի մարդիկ հավաքվեցին 50000 եւ գումարած քանակությամբ մարդիկ հավաքվեցին քայլեցինք գնացինք տուն ու տենց 3 տարի քայլում ենք գնում ենք տուն գոնե ես եւ դուք քայլելուց իրար տեսնում ենք այնտեղ չէ բարբերաբար Սա Երևանն է, սա, բա չգիտեմ, Թումանյանն է, սա Կորյունն է ու գնում ենք տուն։ Վերջ։ Բա հետո։ Դե հետո էլի բոլորը ճառասող են, զանգ կախող չկա։ Բոլորը գեներալ են, զինվոր չկա։ Այդ էլ։ Չգիտեմ դա ինչի համար է արվում։ Մի ընդդիմադիր մարդուն տեսնում ես ասում է, դե գիտես դաբրոն չկա։ Մեկը ասում է Չէ, գիտեք, ես ասել եմ, հեղափոխությունը այդ ձև չեն անում, ախր դուք ձևերն էլ մեզնից լավ գիտեք, հնարն էլ մեզնից լավ գիտեք, այն որ ասում է, չես կարա, մեր իշխանություն ֆիլմներ ասում, բոքսի ռինգում կարապի պարպար ես, իհարկե, կտան մռութըտ կկոտրեն, չի լինում, քայլելով, կոչեր անելով մենք գիտենք այդ ամեն ինչը գիտենք, այդ ամեն ինչը Դրա համար ենք եկել։ Դրա համար ենք եկել Արցախը հանձնելուց առաջ ասում են, հա, այ Արցախը հանձնելու են, հա, եկել ենք, պատրաստ ենք։ Ձեր գործողությունները, մեր գործողությունները գնալ ճակատ Բաքվում սարքել մի հոգու քթից արուն գա, մեկի թևը կոտրվի, այդքանով ասել լավ մենք գնացինք տուն։ Չեք ուզում, չեք կարողանում, ասեք Գոնե հետ համար դրանում ազնիվ եղեք։ Մի այդ падգամավորական անձեռնխելույության տակ բախկվեք այդ աշխատավարձների։ Դուրս եկեք ասեք մենք եկել ենք որ ասենք պարոն Փաշինյան, իսկ ինչ եք կարծում դուք եք հանձնել ողերը, նա ասի, հա, ես եմ հանձնել, լավ եմ արել կամ իրար վրա գորգորակ, ինչ որ չանա բոշայի կռիվ, անցնեք գնաք, հերիքա, ինչքան եք նստելու լսեք ոնց են ձեզ հաթաթա տալիս դրանք։ Հա, հետո գեներալ հրում,
Մի ոդկով վիրավոր գեներալ հրում։ Լևս, բոլորին վերջերս նոր բան է սկսել, ինչ որ անվստահության քվեի ստորագրություն է սկսել, ինչ որ թղթերի վրա ստորագրում են անվստահություն։ Հետո այդ թղթերը ինչ պիտի անենք, կամ այդ թղթերը որքանով իրավական ուժ ունի, կամ այն թղթերը, որը արեցին Արցախը փրկելու համար, էլի տենց հավաքեցին, չէ, 50,000 պլյուս հավաքվել էր։ Էս ինչ է կանում, ժողովուրդ։ Այս թղթերը, որ հավաքում եք, ուր եք տանելու այս թղթերը։ Սա ինչ իրավական print արած թղթեր, սա ինչ իրավական ուժ ունի։ Ընդհանրապես էլի տոնդոնիկ են խաղում, ես կարծում եմ նմանատիպ յուրաքանչյուր միջոցառում իրանից ոչ մի բան չի ներկայացնում, այ երբ որ իրենք են ստորագրահավաքանում, մենք գնում ենք դեպի Եվրոպա։ Հասկանում եք, արդեն բոլոր խաղերը, բոլոր պարերը ապարեցինք, հիմա մնացել է Սարի Սմբուլ Եվրոպան։ Չեք ինչ վատը չեք ուզում բան։ Չենք ուզում։ Վիզայի գնաք Եվրոպա։ Վրաստանը հիմա փախնում է այդ Եվրոպայից։ Բոլորը փախնում են, մենք հələ նոր ուզում ենք գնանք Եվրոպա։ Չգիտեմ, չէ, ինչ որ լուրջ գործողություն է պետք, լուրջ ծրագիր է պետք, լուրջ պլան է պետք, լուրջ ռեսուրս է պետք։ Ես այս աղետալի վիճակից միակ փրկության ճանապարհը տեսնում եմ բոլոր ընդդիմադիր գործիչների, բոլոր ընդդիմադիր գործարարների, բոլոր այն գործարարների, ովքեր կապված են ընդդիմադիր նախագահների եւ պաշտոնյաների հետ, այդ բոլորի միավորումը։ Հետո դուք ձեր մեջ կորոշեք ով ինչ անի, ով ինչ դերակատարում ունենա, մենք յուրաքանչյուր ելքի համաձայն ենք, բայց առանց այս դաշտերի միավորման հնարավոր չի, որտեղ իմ համար զզվել է երկու կողմի հայոյանքներն է, որ կարդում եմ, համ երկրորդ նախագահի հասցեին, որ այն նախագահի աջակիցներն են տալիս, համ երրորդ նախագահի հասցեին, իմ համար երկուստեք զզվելի, նենգ ու պառակտող գործելավոճ է, սա կարծում եմ։ Սպարապետը լավ էր ասում, հողը պահեք, որ աթոռ դնելու տեղ ունենաք։ Լավ, շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Եկեք մեր հանդիպումները հաճախակի դարձնենք, որովհետև ձեր խոսքը ուսուցողական է։ Ձեր խոսքը պիտի լսեն նաև ձեր գոլեգաները, ովքեր լռում են։ Շնորհակալ եմ, որ հյուրս եք։ Ես եմ շնորհակալ։ Իսկ մենք կհանդիպենք, խոստանում եմ։